Պարոն Սարգսյան, նախ էլի շնորհակալությունս հայտնեմ, որ այս թեմային սենց լայնածավալ անդրադարձի հնարավորություն եք տալիս նախագծով, բայց հարցերս վերաբերվում են ձեր իսկ բերված փաստերի հիման վրա։ Առաջինը գծապատկերը, որ ցույց տվեցիք, ձեր ներկայացրած թվերով, ասացիք 2023 թվականին 4556 գործից մեղադրական եզրակացությամբ գնացել է 942-ը։ Բայց այս թվային պատկերի մեջ 4556 թիվը վերաբերվում է 2003-ից մինչև 2021 թվականին բացված քրեական գործերի։ Այսինքն մենակ ու մինչև 21 թվականը, 2023 թվականը չի։ Ըստ ձեր բերած պատկերն է։ Հետո 4556-ից մեղադրական եզրակացությամբ 942-ն է գնացել 2024-ին ավելի քիչ 2344-ից 330-ը։ Այս ինքնին արդեն նշանակում է, որ քրեական պատասխանատվությունը բավականին բարդ է լատենտային հանցագործությունները եւ բացահայտումները, որ մեղադրական եզրականությամբ գնան դատարան, բավականին բարդ է իրականացվում։ Երկրորդ հարցս վերաբերվում է ձեր բերած օրինակներին Սինգապուրի մահապատժի օրինակին կամ Չինաստանի մահապատժի օրինակին կամ անգամ ցմահ ազատազրկումներին։ Արդյոք ունեք ուսումնասիրություն նման խիստ պատժամիջոցները տվյալ երկրներում ինչպիսի ազդեցություն են ունեցել թմրամիջոցների տարածման վրա կամ այլ երկրները, որոնք ավելի մեղմ կարգավորումներ ունեն, ինչպիսի ազդեցություն ունեն էլի թմրաշրջանառության վրա։ Ես ունեմ այդ վերլուծությունը, արդեն եզրափակիչ ելույթումս կանրադառնամ։ Երրորդ հարցս, եթե ճիշտ ընկալեցի, դուք բոլոր առաջարկները կառավարության ընդունում եք, բացի 393-ի երրորդ մասից, չէ՞։ Բայց մնացած բոլոր այս անչափահասների ներգրավմամբ արտահայտությունը, որ նաև ոչ միայն անչափահասի միջոցով, այլ անչափահասի նկատմամբ կարող է օգտագործվել, այդ ընդունում եք, այդ հասկացա, երրորդ հարցս վերաբերվում է մի վայրկյան, 396-ը ամբողջությամբ նույնն եք թողում, բայց այսինքն չեք փոփոխություն, միայն բանը, տուգանքը թիվ եք ավելացնում, հասկացա, մեկ էլ ներողություն մի հարց տամ էլի, հիմա եք ավելացնում, թե մինչև երկրորդ ընթերցում։ Այս պահին այսքան ոչինչ չեք ավելացնում, ոնց որ մեզ ներկայացված է այդպես, շատ լավ։ Մեկ էլ տեղակեք արդյոք քրեակատարողական հիմնարկներում անգամ թեկուզ չգիտեմ, ցմահ ազատազրկվածները կամ բավականին մեծ տարիներով ազատազրկվածները քրեակատարողական հիմնարկներում ինչքան է տարածված թմրաշրջանառությունը եւ արդյոք քրեակատարողական հիմնարկների ներսից կա օրինակ նույն այդ բանդաների ղեկավարումը, որոնք որ դրսում են շրջանառություն իրականացնում։ Խնդրեմ, պարոն Սարգսյան։ Շնորհակալ եմ Տիկին Մինասյան, նախ անդրադառնամ թվերին 2023 թվականի 4556 դեպքը, դա տվյալ տարվա ընթացքում գրանցված հանցագործությունների թիվն է ըստ ներքին գործերի նախարարության։ Դե ինձ ներքին գործերի նախարարությունը տվյալն է տվել։ Դա տվյալ տարվա ընթացքում գրանցված հանցագործությունների թիվն է ըստ տարիների։ Որ հատվածում է դա գրած կներեք։ Տիկին Մինասյան, խնդրում եմ բարձրախոսով։ Տեսեք երրորդ աղյուսակում նշված է տվյալ տարվա ընթացքում։ Այո, բայց այստեղ գրած է 2003-ից 2021։ Դա քրեական օրենսգրքի ընդունման տարին է, որովհետև մի մասը հարուցվել են նախկին քրեական օրենսգրքով, մի մասը նոր քրեական օրենսգրքով։ 2003-ը երբ նշված է, դա ըստ 2003 թվականի քրեական օրենսգրքի 266-րդ հոդվածի մաս 1-ի օրինակ, իսկ ներքևի հատվածում, երբ գրած է 2021, դա արդեն նոր հարուցված քրեական գործերն են, որոնք նոր քրեական օրենսգրքով է հարուցվել։ Այս մասով ունենք իրականում հանցագործությունների աճ, բարեբախտաբար նաև կարող ենք ենթադրել, որ ունենք բացահայտման աճ, ինչի մասին մեր գործընկերները ասում են, նշում են, որ երբ մենք ունենք հանցագործությունների գրանցման աճ, դա նշանակում է, որ նաև ավելի լավ բացահայտում ենք արել, նաև կարող է ենթադրել, որ հանցագործությունն է աճել կամ նաև ենթադրում է, որ հանցագործությունն է աճել։ Սա այս մասով ինչու է 4500 հարուցված քրեական գործերից 942-ը գնացել դատարան, որովհետև մի մասը ոչ քրեական են, մի մասը տուգանք է նշանակվել կամ մի մասը չի կարողացել բացահայտվել իրավապահ համակարգի կողմից, որոշակի խնդիրների պատճառով օբյեկտիվ եւ սուբյեկտիվ, դրա համար միայն մի մասն է գնացել մեղադրական եզրակացությամբ դատարան։
Ինչ վերաբերվում է այն երկրներին, որտեղ կա խիստ պատիժներ, օրինակ ցմահազրկում կամ մահապատիժ, ինչքանով է արդյունավետ խիստ պատիժները, կարող եմ ասել այն երկրներում, որտեղ որ ես անձամբ եղել եմ եւ նաեւ ուսումնասիրություններ եմ իրականացնել, Միացյալ Արաբական Էմիրություններում եւ Սինգապուրում, հատուկ այս նպատակով իրականում նաեւ ոչ միայն այս, նաեւ ուսումնասիրություն եմ կատարել եւ ընկերների միջոցով ովքեր գործունեություն են ծավալում, օրինակ այդ երկրներում ինձ ծանոթ մարդկանց միջոցով փորձել եմ ուսումնասիրել, նաև օգտագործելով համացանցի տված հնարավորությունները եւ ակնհայտ է դառնում, օրինակ Սինգապուրում շատ ավելի փոքր ծավալներով են օգտագործվում եւ նաև բաց աղբյուրներից կարող եք տեղեկանալ, որ հանցագործությունը գրեթե հավասարվել է 0-ի եւ թմրամիջոցների համատարած օգտագործման դեպքերը առնվազն չկան, քանի որ պատիժը շատ խիստ է եւ նաև ոչ միայն դրա հետևանքով նաև անխուսափելիությունն է այնտեղ բարձր, որովհետև ամբողջ քաղաքը, ամբողջ երկիրը մեծամասամբ տեսախցիկներով պատված է եւ իրենց իրապահ մարմինները ունեն հասանելիություն, սրանով կարողանում են նաև ավելի կանխարգելման գործիք է սա հանդիսանում եւ նաև բացահայտման դեպքերն են բարձրանում, ինչի արդյունքում հանցագործությունների թիվը նվազում է։ Նշեմ, որ նման փոփոխության առաջարկությամբ արդեն իսկ հանդես եմ եկել ազգային ժողովում եւ ի ուրախություն մեզ պետք է ասեմ, որ դա ընդունվեց ազգային ժողովի կողմից եւ օգոստոսի 9-ից արդեն կմտնի ուժի մեջ պետական համակարգի բոլոր մարմինները արդեն ստիպված կլինեն իրենց հասանելիության տակ գտնվող տեսախցիկներին հասանելիություն տալ ներքին գործերի նախարարությանը, ինչը պետք է լինի շաբաթը 7 օր եւ 24 ժամյա ռեժիմով, սա կբերի նրան, որ հետագծելիությամբ ոչ միայն այս մյուս հանցագործությունների բացահայտման շեմը նույնպես կբարձրանա, ինչը կբերի եւ հանցագործությունների թվի նվազման, կանխարգելման եւ ընդհանուր առմամբ այս մեր խնդիրը, որը մենք ունենք, ոչ միայն պատժի խստության ճանապարհով ենք մենք գնում, այլ նաեւ ինչպես նշեցի արդեն ազգային ժողովի կողմից ընդունված օրենքով պատժի անխուսափելիության ճանապարհով ենք գնում եւ մեծ թվով տեսախցիկների ներքին գործերի նախարարությանը հասանելիություն տալով նաեւ կլուծենք պատժի անխուսափելիության հարցը։ Արձագանք Տիկին Մինասյան։ Շնորհակալություն բարձաբանումների համար, բայց ես արձագանքիս մեջ նաև ներառեմ այն վերլուծությունը, որը արվել է հենց ԱՄՆ-ի ու Սինգապուրի օրինակի հիման վրա, ու այս վերլուծությունը հետո դες կփոխանցեմ։ Ընդհանուր եզրակացությունները ասեմ, էլի ոչ թե քանի հոգի է դատապարտված ցմա, ինչ ազդեցություն է տվել, ԱՄՆ-ում օրինակ ասում է հետազոտությունները ցույց են տալիս, որ երկարաժամկետ ազատազրկումը սահմանափակ ազդեցություն ունի հանցագործների կանխարգելման վրա։ Սինգապուրում ասում է չնայած խիստ պատժամիջոցներին, Սինգապուրում թմրանյութերի առգրավման դեպքերը շարունակվում են, ինչը հարցականի տակ է դնում մահապատժի զսպման արդյունավետությունը։ Կան երկրներ, որոնք շատ ավելի մեղմ, քան մեր երկիրն է, օրինակ հանցակազմի դեմ պայքարում, շատ ավելի մեղմ է պատժի տեսակները, բայց օրինակ այնտեղ արդյունավետությունը ավելի բարձր է, որտեղ իրենք շեշտադրումը դնում են հիմնականում կանխարգելման վրա կամ օրինակ ներմուծման արգելքների վրա։ Այս ցմահ ազատազրկվածների թիվը գիտեք, արդյոք Հայաստանի Հանրապետությունում ինչքան են ու ինչ հոդվածներով են այդ մարդիկ դատապարտված։ Այս հարցերն է պատասխանեք հետո։ Խնդրեմ, պարոն Սարգսյան։ Ցմահ ազատազրկվածների պահման վայր այցելություններ եմ կատարել, նաև հանդիպել եմ ցմահ ազատազրկման դատապարտված մի շարք դատապարտյալների, դրանց մեծ մասը, ինչպես իրենք են փաստում, ցմահ ազատազրկման են դատապարտվել այլ անձանց կյանքից զրկելու, այսինքն մարզպանելու համար, թվերը թե քանիսն են դատապարտված մարզպանելու, քանիսը այլ հանցագործությունների համար չեմ տիրապետում, բայց քանի որ մեր քրեական օրենսգիրքով գործող հիմնականում ցմահ ազատազրկում նախատեսվում է առանձնապես սպանությունների, այսինքն 155-րդ հոդվածի երկրորդ մասով առանձնակի դաժանությամբ կամ հղի կնոջ նկատմամբ կամ ամոկնական վիճակում գտնվողի կամ խմբի կողմից կամ անչափահասի նկատմամբ կատարված սպանությունները, նշենք, որ ցմահ ազատազրկվածների ճշգրիտ մեծամասնությունը ցմահ են ազատազրկվում մարզպանելու համար, պահման վայրերի մասով ասեմ, որ պահման վայրերը ըստ իրենց բավարար են եւ
լավ պայմաններում են նրանք գրում իրենց ազատազրկումը ըստ իրենց։ Այսինքն իմ շարժայցի ընթացքում ցմազատազրկված անձինք ասել են, որ իրենց պահման վայրերը իրենց բավարարում են եւ որևէ խնդիր չունեն։ Սա ցմազատազրկվածների մասով, եթե օրենքը ընդունվի, հնարավոր է նաեւ ցմազատազրկվածներ ունենանք, ովքեր կցմազատազրկվեն թմրամիջոցների ապօրինի շարժանառության համար եւ այստեղ պետք չէ ավելորդ հումանիզմ ունենալ, քանի որ այս սրա արդյունքում անուղղակի հարյուրավոր մարդիկ են մահանում, այսինքն մարդ սպանելը եւ խոշոր ծավալներով ապօրինի թմրամիջոցներ իրացնելը դրանք համարժեք հանցագործություններ են, քանի որ երկրորդի դեպքում մարդկանց վրա է հասնում անուղղակի եւ տվյալ մարդու կողմից, այսինքն իրացնողի կողմից կանխատեսելի է, որ դա կարող է բերել մարդկանց մահվան։ Այսինքն արարքը կատարվում է եւ մի քիչ հետո դրա մասին ավելի մանրամասն կխոսեմ, կանխամտածված կամ ոչ կանխամտածված, բայց ուղղակիորեն գիտակցում է մարդը իր արարքի հետևանքները։